անցած 24 ժամում Ադրբեջանը թույլ տվեց դիվանագիտական մեծ վրիպում, որի մասին էլ այսօր խոսելու եմ եւ ապացուցելու թե ինչու միջազգային հանրությունը պետք է շահագրգռված լինի լսել հայկական կողմին։ Տեսեք։ Ադրբեջանն է սպառնաց, հարվածել հայկական աթոմակայանին։ Ինչ պետք է անենք։ Նրան միջազգային դաշտում պետք է հեղինակազրկենք, ներկայացնենք որպես տարածաշրջանային եւ համաշխարհային անվտանգությանը սպառնացող միավոր։ Նրան պետք է դարձնենք մարգինալ ապակայունացնող տար, որի քաղաքական wark-ը ոչնչով չի տարբերվում իսլամական պետության terrorist-ներից, որի արկայությունը որպես պետություն վտանգավոր է մարդկության համար։ Աբշերոնի սպառնալիքը փայլուն սխալ էր, որից մեր դիվանագիտությունը պետք է կարողանա օկտվել եւ անցնել proactive քաղաքականության չերկում մتصնել հարավային կովկասում անվտանգային փազլի մեջ եւ փոխել աշխարակրությունը ինչու ոչ Բաքվին պետք է անկյուն կանգնեցնել ապարտադրել առնվազն երկու իրողություն առաջին արցախի հետ ուղիղ բանակցել եւ հասնել բաղձալի կայունության եւ երկրորդը յահագի միջնորդներին համոզել որ սահմանին մոնիտորինգ իրականացնողների թիվը պետք է ավելանա Մենք մի բան ենք ասում Ադրբեջանը Ալբանի հինվել այս հայտարարությունների վրա եւ քաղաքականացում որոշել արդյունավետ չէ։ Հիմա ճիշտ ժամանակն է վերադառնալու 2016-ի ապրիլից հետո իեննայում եւ Սանկտ Պետերբուրգում մեր դիվանագիտության արձանագրած հաջողությանը այն է հայադրբեջանական սահմանին միջադեպը մշտադիտարկողների լիազորության եւ անձնակազմի ավելացում Իրականում սակայն Ադրբեջանի սպառնալիքն այնքան էլ իրատեսական չեմ համարում, քանի որ այդ ուղերձն ունի հստակ հասիատեր։ Ներքին լսարանը։ Դե Facebook-երում ինքն էլ օրը մի 10-անգամ մինգեչաուր են քրմբակոցում։ Դա հեշտ բան չէ։ Նման որոշման համար կորցանարար պատերազմի ամ հրաժեշտ ինչը ոչ մեկի շահերից չի բխում։ Պատերազմները սովորաբար ունեն ուեն 3 ֆուլ ռազմի դաշտում բանակային սեղանի շուրջ Եվ տեղեկատվական աշխտո։ Սա դասական մոդելավորում է։ Նախ ուժերն ու մարդունակությունն ըստուգում են բանակները։ Ով հասավ տարածքային, մարդկային կամ նյութատեխնիկական արտավելության բանակցության ժամանակ որոշում է խաղի կանոններն ու գծում նոր սահմանները։ Հա, իդեպ, ով պատերազմում հաղթեց, նրա հետ միջազգային հարությունը ավելի փափուկ կխոսի, քան որ հաղթողն է։ Եվ երրորդ փուլը, որը ոչ ապակաս կարևոր է, եթե չասեմ առանցքային։ Ինչպես հանրությանը ներկայացնել եւ մատուցել այդ ամենը։ Հիմա Ադրբեջանի իշխանությունն այդ արկածախնդրությունից հետո խնդիր ունի լեգիտիմացնել իր քայլը եւ այն հանրությանը ներկայացնել որպես հաղթանակ։ 2016-ի ապրիլին បատերազմ ᱥանձազերծեցին, հազարից ավելի սպանված ունեցան, միլիոնավոր դոլարների կորուստ, ուրախացան, որ ԼՂՀՊ-ում առավելություն ունեն։ Պատկերացնու՞մ եք ապերազմ եւ, և արցունքը 1 կամ 2 դիրքով բարձոնք հետո արդեն բակվի ագիտ ծրոպը անցավ գործի հո այդ կան սپانվածի ծնողին պիտի ներկայացնեին մի շոշափելի առավելություն որ տեսեք տեսեք ձեր զավակների կանքը տարան քանոն ինչ որ բանի 1 դիրքի Դրամարանսած ֆոտոշոփերի եւ մոնտաժային փնթի լուսումների անցան, որը պեսի ներքին լուսարանի համար 30 ունենան արտարածելու արկածախը խնդրությունը։ Երևի քիչ է քիզուլու մուտքին արված, ահա այս լուսանկարը, որը ծեր էկրանին է։ Խնդրեմ, տեսեք շատ փնթի եւ անգրագետ մոնտաժով, որը ներկայացում է իհր ադրբեջանական բանակի զինվորները մտել են քաղաք եւ դարպասների մոտ հաղթանակած շփիտով ավետում են լուրը։ Հիմա 3 դիտողությամբ փճացնեմ այս հրաշամանուկների տրամադրությունը։ Այս նկարը 4 տարի առաջ հրապարակվելուց 3 վարքան անց մեր մասնագետներ ապացուցեցին, որ գեղց է։ Ուրեմն այսպես, տեսեք, 3 գլորների մեջ ներողություն վերցնենք այս խալները, որոնք թույլ են տվել եւ սա խոսում է իրենց փնթի մոնտաժի մասին։ Սա ֆիզուլի քաակի մուտքն է։ Առաջինը зерքը, որը նկարած է երկուսն էլ աչ зерք են, պատկերված։ Երկուսի ոդկերը այս երկու զինվորների ոդկերը օթում կախված են եւ սա parzapes խոսում է այն մասին, որ այս մարդկանց լուսանկարները parzapes վերցված են ուրիշ տեղից եւ տեղադրված են ֆիզուլի քաակի մուտքի կամ դարպասների մոտ հայտնի այս رافարետա ասեմ կամ նշանը ասեմ դրա վրա ընդեղակայված եւ մեր մասնագետները ինչպես նշեցի ընդամենը 3 վարկյանում կարողացան այս կեղծ լուսանկարը ջրելesanել եւ ցույց տալ որ ադրբեջանը խաբկանքի է դնում հիմա նույն տրամաբանությամբ ամբողջ շփاط անցել են այս գործին կեղծ ահազանգեր թե իբր համախմբվեք հայեր, արյուն հանձնեք, զոհեր կան, չգիտեմ ինչ հետա քրկիր մի համեմատություն եմ ուզում անել ադրբեջանական եւ երկրորդ աշխարհամարտի տարիներին նացիստական քարոշամեքենայի Գեբելսի ոճի մյիchev գրեթե նույն ձեռագիրն է նայեք էկրան դեպի հախտանակ նիասին այս կարելի ասել կարիկատուրան է ընդհանրապես Ասեմ բերկրորդ աշխարհամարտի ընդհացքում նացիստական ագիտպրոպը շատ ակտիվ կարողացավ աշխատել եւ հակասովետական եւ հակաբրիտանական ուղացուներում մի ամբողջ 7 տարի իրենք շարունակում էին իրենց ծրկի տակ եղած քարոշական բոլոր հնարավորություններով ինչ չեն, այդ ռադիոյով, կարիկատուրաների, ծաղրանկարների միջոցով, նաև իրենց ռոպագանդան առաջ տանը, ուրեմն այստեղ տեսնում եք բրիտանական եւ սովետական այսպես սիմվոլները, դրոշները, խորտանիշերը, որոնց վրա Հիտլերի գագնե և ներկայացումն է որ տեսեք երկու պետությունները փորձում են ստանան այնպիսի վիճակ, որտեղ Հիտլերը པարթվել է կամ նասիստական Գերմանիան པարթվել է, սա ռոպոգանդայի դասական տեսակներից մեկում կոչվում է նեյնինգ կամ անվանարկում, երբ տվյալ իդիադարձության գլխավոր հերոսին վերցնում են որպես դիպար, որպես կերպար եւ փորձում նույնականացնել։ Ես պիտի խնդրեմ նաեւ մեր ռեժիսորին ցույց տա 2006 թվականին Հզբոլլահ Իսրայել ապատերազմի ժամանակ իսրայելական ագիտացիոն կամ ռոպոգանդիստական քարոշամեքենայի այսպես գիրառած մարտավարությունը սա հասանածրանն է Հզբոլլահ շարման առաջնորդը որին իսրայելը պատկերել է որպես խաղալիկ որին լարում են, իսկ լարողը, այս տարաբերեն գրված էլ մշրուալի Իրանի իրանական ծրագիր, իրանական ծրագիր, մենք այլ մասնաճյուղ ունենք եւ փորձում էին Իսրայելցի զինվորականները օթանավի միջից թրուցիկների տեսքով Լիբանանի հարավային շրջանում, որը իսրայելի հյուսային հատվածն է, ապրող արաբ բնակչությանը, շիա դավան բնակչությանը թրուցիկների միջոցով այս կարկատուրաները, այս ծաղրանկարները դնել եւ ցույց տալ ասել որ հզbollah-ը պարզապես իրանական ծրագիր է, որի նպատակը Լիբանանում ապակայունություն ստեղծելն է։ Երկրորդ նկարը պիտի ընդամենը ավի փորձեմ բացատրել։ Երկու зерքերեմ, որոնք բռնել եմ մի խրտվիլակի, ըստ իսرائیլական կողմի բնականաբար, որոնցից մեկը Սիրիան է, մյուսը Իրանը եւ Հզբոլլահը եւ նրա առաջնորդ հասաննասլահը հանդիսանում է խրտվիլակ այս երկու պետությունների ձերքին Սիրիայի եւ Իրանի դեպնականաբար հասկանալի է, այս դերուցներն իբրապես չեմ ուզում մթարգմանել, բայց ամբողջ եույցն այն է, որ Իսրայելը շարունակելու է իր ամբողջ ուժով ռմբակոծել Հզբոլլահին, որբեսի տարածաշրջանում խաղաղություն լինի, բարձե Իսրայելին տարածաշրջանում խանգարում են Սիրիան եւ Իրանը, որովհետեւ ունեն հստակ ընդգծված հակամերիկան եւ հակաիսրայելական դիրքորոշում, բայց Ադրբեջանական ԱԳԻ պրոպը սկսել է անուղղեղ եւ չհաշվարկված քայլեր անել։ Սկսել է բարկացնել հարեւան Իրանին։ Տեհրանում հանդիպում են։ Մի քիչ ծիծաղում, ծի զվարճանում, ակնարկում ադրբեջանին, որ ավելի լավ է խելոք մնան։ Հակառակ դեպքում մի օր կարտնանան ու ադրբեջան չեն տեսնի։ Մաճակալում էլ գլխի վրա Իրանի դրոշը կտեսնեն։ Աննասարքսյան Տեհրանի Carmil carta vai